Չեմ ելել, ի՞նչ հելա վերև, որ ինձ համար ասի տակ շորեն վերցնեմ, մրսում եմ։ Երկու հատ ոստիկան ստեղից են ուղեկցում, երկու հատ վերևից դառան 4, մինչև շենքը բարձրացանք մի 7-8 հոգով, ոնց որ գող մարդին տանեմ, վախենալով է տան։ Տարան մցրել են ներս, դե ես իմ տան տեղանգիր գիտեմ որտեղ, գնացի մեկ այնտեղից մի հատ ոստիկան ասում է, այն այդյալով ոտը մաքրի, ասում է, ոտի կոշիկներ, քեզ պետք է մաքրի, մտամ Եվրոպե, որ այդյալը վեկալա կոշիկներն ասում։ Սեր տան մեջ։ Իմ տան մեջ այդյալ դիվանի վրից վեկալա կոշիկներ, ասի դու ով ես իմ տան ապրանքին ձեռք տաս, մի հատ էլ իմ տան մեջ հաց ուտես, իմ տան մեջ նստես, ասում է շատ խոսածի հելի գնա, ժամը լրացավ, ասեմ այսինքն, մտնում եմ շոր հակեմ, ասում է գամ լույսը վառեմ դու շոր հակի, ասեմ այսինքն, ոչ թե ես դու լույս վառես ես շոր հակեմ, ասի դու լրիվ ասի անցել եք չա, այսինքն տնավորվել են ձեր կացը, տնավորվել են մեր տանը, փետը վառում են, ասեմ դու իմ փետը ինչ ես երտալ, դու փող ես տվե առել ես այդ փետը, որ դու վառում ես, այդ փետը իմնա, ես եմ առել, փետից ասի ասի տնից դուս արա, ասում քոտոնը չի, ինչ կուզեմ կանեմ ստե, ասի ոնց ինչ կուզես, տեղաշորը գետինը, շորերը գետինը, ամուսնուս գործիքները սաղ թափած գետինը, հավաքում եմ դրանց, ասում դու ինչ ես հավաքում, ասի դու ինչ իրավունք ունես իմ ապրանքին ծերտած, քեզ թույլ են տվել, մարդական դանակները չես վերցրել, որ սորդական դանակը վեկալել ես ձեռներից առել եմ, էլի չկա, նայում եմ ասում ուր այդ դանակը, դանակը ուր է, ասում այդ քեզ ինչի տա պետք, մեկ այսա քովեշերը սաղ ստից հանելու ենք թափենք դուս, հա ասում հանելու եմ թափեմ դուս, դու գնացող ես, դե ապրող, ասեմ հանող ես, բայց վեշերը չես ձեռ տալի, իմ տունն է, ես իրավունք չունեմ, նստա երկու րոպե ասի հանգստանամ, սիրտս պատածը, ասում գնա դուրս է նստես, դե իրավունք չունես նստես, թեմից ես բռնում քաշում, լսի ասում եմ դու մարդ ես, թե շուն ես, շունից բեթար եք ասես, ի՞նչ եք անում, հանա ո՞ւմ ես ասում, չեն բանանում, ասում քո ժամանակը լրացա, դու սարի շենքից, դու սարի ու դուրս գալուց էլ 4-5 հոգով վերին ստեղ իջեցրին ու ճամփին, ես ճամփի կանգի գտեմ, ասում ես կողով արի փախավ ձեռներից, բա այսինքն նույնիսկ սառնարան են մտել, սառնարան են մտել, խոհանոցն են մտել, նույնիսկ մտել են այն սենյակը, որ սարքաշչի բանգայա դեր դրվում, ու սենյակ, այդ սենյակն են մտել, սաղ դարակներն են մտել, սաղ անկյուններով մտածա, սաղ տեղերով տուալետն են մտցենք բաղնիկով, սաղ տեղերը քանդել են, դարակները քաշե բասին, ինչ եք մանեք է դարակներ, գործիքներին չեք ցեք, ձեզովա թույլ տվեք տան մեջ ավիրեք, տունային վիճակներ ոնց որ խառը խշտիկ, որ գողություն ոնց են անում, այդ էլ խառ նշտելի թողեք ու ընդեն նստած են, ասեմ դուք ինչ եք, ակումլյատրը վերևից իջացրել ներքև, ասում քեզ պտի հարցնենք դու ով ես, իա ասում եմ, ինչ ես գազը կուխնից բերեն, դե ասում բերել եմ կոֆե խմեմ, կոֆե կար ասի կային կոֆե խմեմ, այսինքն ասի դու իմ հաշվին կոֆե ես խմում, դու իմ տան մեջ իմ ապրանքներին ձեռս տալի, ես գալցում ասում թողես մտնեմ շոր վերցնեմ, դու չես թողում, որ ես մտնեմ մի շոր հակվում, ասում ես գամ լույս վառեմ շոր հակի, այդ վիճակն է, ներկապայն այդ վիճակն է, ու հաց էին ուտում, էլ չգակ, ասում է վերև էլ մարդ չբերես, ասեմ ուր ես մտել իմ տան մեջ հաց ուտում, գնա դուրս եք երում, ինչի դուրս չես էտ, ինչ ես իմ տան մեջ նստե, իմ տան ապրանքի քեզ ձերտար, ասում դու ով ես որ խոսաս, քոնը չի, հա, ես ինչ կուզեմ կարամ անեմ, կարամ քովեշերը հիմա լսում դուրս անեմ, գցեմ դուրս գնա վեկա, էդ էլ մեր պետություն, էդ էլ մեր օրենքը.